Սիրելի հայրենակիցներ, բարի օր, ավանդույթը դարձել արդեն իմ հրատապ ուղիղ եթեր մտնելը, հիմնականում Հայաստանի արտաքին քաղաքականության Արցախի հիմնախնդրին վերաբերող տարբեր օրհասական զարգացումների առիթով, այսօր նույնպես բացառություն չէ, մի քիչ ոտներս կաղկցենք միջև մեզ միանան մեր հայրենակիցները, Այսօր առանց նախապես զգուշացնելու հերթական անգամ օպերատիվ կարգով ես իրականացնեմ Նիկոլ Փաշինյանի քաղաքական դիահերձման աշխատանքները, կշարունակեմ քաղաքական դիահերձման աշխատանքները, ֆոկուսում կենտրոնում պահելով իր կողմից տարվող դավաճանական արտաքին քաղաքականությունը, մասնավորապես Արցախյան հակամարտության կարգավորման հետ կապված։ Այս եթերի առիթը Նիկոլի տված հարցազրույցն է միջազգային քաթարական Al Jazeera հեռուստալիքին, որը աշխարհի ամենախոշոր մեդիա աուտլետներից մեկն է, ամենահազդեցիկ և սփռվող, ցիտվող մեդիաներից է աշխարհում, տրանսնացիոնալ է իրականում, ունի ոչ միայն արաբական ծառայություն, նաև անգլալեզու և այլն։ Ուստի Նիկոլը կարևոր հեռուստաընկերության է տվել հարցազրույց, այնպես հեռուստաընկերության, որը դիտում նայում են ոչ միայն արաբական աշխարհում, ոչ միայն մուսուլմանական աշխարհում, այլ նաև արևմտյան լրատվամիջոցների նույնպես ուշադրության կենտրոնում է այս մեդիան։ Այսինքն Նիկոլը գնացել է կարևոր տեղ, միջազգային մեծ հնչեղություն ու հեղինակություն ապահովող հեռուստատեսություն և տվել է մի հարցազրույց, որ այսօր մենք կայքերով տեսանք, ծանոթացանք որին և որի կապակցությամբ ես ուզում եմ ձեզ ասել ամենամեծ չեպեն որն է։ Ամենամեծ չեպեն, ամենամեծ խնդիրը Նիկոլի անգլերենը չէ, որը արդեն ոչ մեկին չի հետաքրքրում և չի ուզում, թեպետ խայտառակ մակարդակի է, ինչպես եղել է, այնպես էլ մնում է և Նիկոլը և իր անգլերենը նույն մակարդակի են, խայտառակ մակարդակի են, բայց դա չի խնդիրը։ Դա էլ չի խնդիրը, որ եթե մարդ գնում է կարևոր տեղ, կարևոր հարցով ելույթ ունենալու ու չի տիրապետում օտար լեզվի այդ մակարդակի, որով կարողանա խնդրի բոլոր նրբությունները, շեշտադրումները ճիշտ արտաբերել, ապա պետք չի խոսել օտար լեզվով, պետք է անցնել մայրենի և թարգմանիչով, մայրենիով նորմալ խոսել, այնպես չի, որ մենք առաջին անգամ ենք տեսնում Նիկոլի կատարմամբ խայտառակ անգլերեն կամ խայտառակ պրիմիտիվ պարզունակ պլինտուսի մակարդակի մտքեր և տարական սխալն է, դա բացարձակ կապ չունի, դիցուկ Նիկոլը խոսել է տենց փայլուն անգլերենով, դիցուկ, դա չի խնդիրը, խնդիրը նաև այն չի, որ մանր մունր սոտեր այդ 15 րոպեանոց տեսանյութում շատ էին, այդ թվում օրինակ, որ իբր Նիկոլը իրականացնում է վստահելի արտաքին քաղաքականություն և ոչ թե խաղում է գերտերությունների, հակամարտությունների, հակադրման վեկտորների վրա, այլ փորձում է համադրել այն, որ նա չի խափում ոչ Բրյուսելին, ոչ Մոսկվային, ոչ այլ արևմտյան մայրաքաղաքներին, դա էլ չի, ջանդա, այդ մանր մունր սոտերը սա դնում եմ մի կողմ, ժողովուրդ ջան, այդ չի կարևորը, ամենակարևոր բանը, որ այսօր ֆիքսենք ու ֆիքսենք սա որպես Նիկոլի կողմից հերթական դավաճանություն, ուրեմն խոսելով արցախյան հիմնախնդրի մասին, արցախյան հարցի մասին, արցախյան հակամարտության մասին, տեսեք ես 3 տարբեր բառեր օգտագործեցի, Նիկոլ Փաշինյանը այդպես էլ չի ասել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված չէ, կան Նիկոլի համար Լեռնային Ղարաբաղի հակամարտություն բառակապակցություն այլևս գոյություն չունի, նայեք իր հարցազրույցը, իր հարցազրույցի մեջ նա անգլերենով 3 անգամ ասում է Նագորնո Ղարաբաղ issue, անգլերենից թարգմանում է խնդիր, օքեյ, հիմնախնդիր, ոչ մի տեղ նա այդպես էլ չի ասում Նագորնո Ղարաբաղ conflict, այսինքն սա պատահականություն չէ, ոչ լեզվական խնդիր է, conflict բառը ռուսերենում էլ կա, հայերենում էլ կա, անգամ Նիկոլի ծակ անգլերենով, փդած անգլերենով conflict բառը վստահաբար ինքը գիտի, որ Նագորնո Ղարաբաղ conflict կա, այսինքն
Sahia Karevor. Gena 3 ankam khosuma Lernayi Qarabaghi masin, yev voch miteg chi asum konflikt, voch miteg chi asum hakamartutyun, voch miteg. Na asume khntir. Khntir, himna khntir, harts hayren tekstum ir kaykum drats Prime Minister KTM-um, entanapes 3 zevi en tarkmanel et issue barra. Himna khntir, khntir, harts. Այնինչ բոլորը շատ լավ գիտենք, որ այսօր քաղաքական միջազգային օրակարգում մի մարդա միջև այսօր պնդել, որ Լեռնային Ղարաբաղը այլևս հակամարտություն չի, ընդհանրապես Լեռնային Ղարաբաղ չի, Ղարաբաղը ու հակամարտություն չի։ Դա այդ մարդը Ալիևն է։ Նիկոլ Փաշինյանը իր այս հարցազրույցով երկրորդում է Ալիևին, շարունակում է Ալիևին, ենթարկվում է Ալիևին և չի օգտագործում Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտ բարակապակցությունը։ Սա նշանակում է, որ Նիկոլը ափաշկերա բոլորիս ներկայությամբ միջազգային հեղինակավոր մամուլում թելում է Ալիևի թելը, շարունակում է թելել Ալիևի թելը և չի խոսում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման անհրաժեշտության մասին։ Ուրեմն նորից կրկնեմ, որ Ալիևն է միջև այսօր բարձրաձայն հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված, այդ հակամարտությունը գոյություն չունի։ Նիկոլը առաջին անգամ միջազգային մամուլում երկրորդում է Ալիևին, սատարում է Ալիևին, շարունակում է Ալիևի գիծը, առայն, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն գոյություն չունի, խնդիր գոյություն ունի, հակամարտություն գոյություն չունի, հակամարտությունը լուծվել է այն դավադիր պատերազմով 44-օրյա, որ Նիկոլը բերեց մեր ժողովրդի գլխին դիվանագիտական համառ ջանքերով, բանակը կազմականդելով եւ այլն եւ այլն, այսինքն այդ պատերազմի արդյունքում Ալիևն ասում է, հակամարտությունը չկա, լուծվելա, Նիկոլը փաստացի այսօր նույն բանն է ասում, նույն բանն է ասել Ալ-Ջազիրայով, չխոսելով հակամարտության մասին, չասելով, որ Լեռնային Ղարաբաղը հակամարտություն է, ոչ թե խնդիր կամ հիմնախնդիր։ Սա այս բանը ֆիքսել։ Ուրեմն այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարը բարձրաձայն ասելա, որ Ալիևն է խնդրել, որ չօգտագործվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտություն արտահայտությունը։ Հայկական մեդիաներում դա կա, մտեք տարբեր կայքերում կա, այդ անվտանգության խորհրդի քարտուղարը Ադրբեջանի ասում է, որ Ալիևը խնդրել է, որ ոչ ոք այլևս չօգտագործի Լեռնային Ղարաբաղի հակամարտություն բարակապակցությունը, որովհետև այդ հակամարտությունը լուծված է ըստ Ալիևի։ Փաստորեն Նիկոլը ես եւս մի ապացույց հետևել է Ալիևի խնդրանքին, կատարել է Ալիևի խնդրանքը, հպատակվել է Ալիևին եւ Ալիևը մի կողմից ասում է հակամարտությունը լուծված է, ոչ ոք այդ հակամարտություն բառը չօգտագործի, Նիկոլը Ալ-Ջազիրայում հենց այդպես էլ վարվում է, թուրքի կոշիկ լիզող թրթահպատակ Հայաստանի վարչապետը իրականացնում է այլևս այ միջազգային մամուլում, միջազգային ասպարեզում Ալիևի քաղաքականությունը։ Շատ պարզ, պարզ փաստեր համադրում ենք, մենք քիչ մտածում ենք ու տեսնում ենք Ալիևը ինչ ասում է, Նիկոլը դա անում է, եւս մեկ փաստ ձեզ։ Ալիևը խնդրել է չօգտագործել Լեռնային Ղարաբաղի հակամարտություն ձևակերպումը, որովհետև ըստ իրեն այդ հակամարտությունը լուծված է, Նիկոլը հենց այդպես էլ անում է, հենց այդպես էլ արել է Ալ-Ջազիրայով, ոչ միտեղ չկա հակամարտություն բառը։ Այս ամենի չէ էլ ավելի զավեշտալի է դառնում, ինչի համար։ Այն հիշում եք, որ ձեզ ասում էր կներեք, որ միջազգային հանրությունը իրան խնդրում է իջեցնել նշաձողը եւ այլը, դե մոտ տասնյակ փաստերով հենց այդ պահին ու դրանից հետո ձեզ ապացուցել են, որ դա սուտ է, որ դա սուտ է, այդպիսի բան չկա, այդ միջազգային հանրությունը ով է, ԱՄՆ-ն էս բան չի ասել, Եվրոմիություն չի ասել, Ռուսաստանը չի ասել, ով է այդ միջազգային հանրությունը, փաստորեն դա Էրդողան ու Ալիևն է։ Հիմա ապացույց ձեզ, նոր ապացույց։ Ամսի 8-ին, հունիսի 8-ին Եվրոպական խորհրդարանը ընդունել արևելյան գործընկերությանը վերաբերող մեծ զեկույց, որի մեջ կան հատվածներ, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղին։ Եվ կռահեք 3 անգամից Լեռնային Ղարաբաղի մասին խոսելիս Եվրոպական խորհրդարանականները օգտագործել են հակամարտություն բառը, թե ոչ, օգտագործել են կոնֆլիկտ բառը անգլերեն, թե ոչ, ուշում, սպոյլեր այսպես ասած, այո, օգտագործել են։ Կնընդամենը 6 օր առաջ Եվրոպան
օգտագործել է Լեռնային Ղարաբաղի հակամարտություն ձևակերպումը, ավելին, այդ ձևակերպումը օգտագործել է մի կոնտեքստի մեջ, որտեղ խոսում է, որ 44-օրյա պատերազմը չի հանգուցալուծել Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը, չի հանգուցալուծել կոնֆլիկտը, այսինքն պատերազմը չի լուծել կոնֆլիկտը, եվրոպացիք են ասում, ինչ որ մենք ենք ասում, մենք ենք դա ասում, որ այդ պատերազմով կոնֆլիկտը չի լուծվել։ Փաստորեն եվրոպացիք միջազգային հարության կարևոր շրջանակներ ասում են, որ կոնֆլիկտ կա ու կոնֆլիկտը չի լուծվել, Հայաստանը ներկայացնող թափթփուկը հելնում է միջազգային մամուլում, խուսափումը կոնֆլիկտ բառ արտաբերելուց, խուսափումը հակամարտության մասին խոսելուց։ Ամենաթարմ օրինակը, որ Նիկոլը Դավաճանը քաղաքական իմաստով, որ Նիկոլը իրականացնում է Ալիևի խնդրանքները, հրահանգները իրականում, եւ նրանք, այսպես ասած, ձեռ-ձեռքի բռնած իրականացնում են նույն հայատյաց հակահայաստանյան, հակահայկական, հակարցախյան քաղաքականությունը, թեպետ մենք արդեն ձեզ ցույց տվեցի, աշխարհում ունեն գործընկերներ, որոնց միջոցով կարող ենք Ադրբեջանի վրա ճնշում բանեցնել եւ բանակցային գործընթացը տարական նորմալ վիճակի վերադարձնել, որտեղ Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը կօգտագործվի, որտեղ Լեռնային Ղարաբաղի հակամարտություն ձևակերպումը կօգտագործվի, տարական բաներ են։ Դա Նիկոլը ափաշկերա բիրիկով սախանձնում է, բիրիկով Լեռնային Ղարաբաղի անունից սկսած հակամարտություն անկալելուց վերջացած, այսինքն իր համար դա ընդամենը խնդիր է, որովհետև Ալիևն է այդպես կարծում, այսինքն Նիկոլն եւ Ալիևը կարծում են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չկա, այդ խնդիրը պատերազմով լուծվել է։ Սա ամենաթարմ ապացույցը ձեզ, որի վրա ոչ ոք ուշադրություն չդարձրեց, ես իմ պարտքեմ համարում ձեզ այս մասին պատմել, ինչ ասում եմ, փաստագրված է, առնվազն 2-3 աղբյուր նայեք, Նիկոլի պաշտոնական կայքեջում իր Ալ Ջազիրայի հարցազրույցը նայեք, հայերենը մի կարդացեք, թեպետ հայերենը կարդացեք, բայց անգլերենը լսեք, եւ նայեք հայկական մամուլում, օրինակ թերթեմում տեսա Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարի զառանցանքները, խնդրում եմ ծանոթացեք, համադրեք, տեսեք, որ ես ինչպես այս հարցում միշտ իսկ կյանքում հաճախ իրավացի եմ։ Սիրելի արենակիցներ, սիրով ձեզ կսպասեմ այսօր Ֆրանսիայի հրապարակում, ինքս ժամը 7-ից այնտեղ կլինեմ, եկեք տեսեք, որ այս պրոցեսը գնում է, եկեք, որ փորձենք դեմը առնել։ Շնորհակալ եմ, կապի մեջ։